հարիպ ձեզ, Արեմադյան Հայաստանի պետական հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Մանդել Երանապուլի մեջ տեղի ունենա հայերու թեմիրակորձված ցեղասպանության զոհերու ոգեգոչման արարողություն։ Երևանի մեջ Լեոնիդաս Կալթյանի հուշարձանը վանդալիզմի ենթարկված է։ Արցախի հանրապետության ազգային ժողովի հայտարարությունը։ Կոստանդնուպոլիսի մեջ հայկական դպրոցը վանդալիզմի ենթարկված է։ Միացյալ Նահանգները պատրաստ է օգնելու Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղություն հաստատելու Ամերիկա Միացյալ Նահանգներու պետ դեպարտամենտ։ Արեմադյան Հայաստանի Մալաթիայի մեջ ծիրանենիները ծրդահարված են, Էջեր հայոց պատմութենեն։ Արեմադյան Հայաստանի ազգային խորհրդի նախակար Մենակ Աբրահամյանը Մանդել Ելանապուլի հայկական միությունը Արեմադյան Հայաստանի հայերու համակումարը վետերաններու հարցերով եւ հայկական ցակումով Ֆրանսիացի դիմադրության մարդիկներու ասոցիացիան գահերավինեն ցեզ մասնակցելու հայ ժողովրդի թեմիրակորձված ցեղասպանության զոհերու հիշադակի ոգեգոչման արարողության։ Արարողությունը տեղի ունենա Մանդել Ելանապուլի մեջ երկու շաբթի ապրիլի 25-ին ժամը 11-ին։ Արաքած լերիկակատին Լեոնիդի եւ Մանուկի հուշակարերը քանթել է յետ քանցակործները այժմ գցանգանան քանթել Երևանի մեջ գտնվող Լեոնիդաս Կալթյանի հուշարձանը, այն ոգին, որը ապրած է Արցախի ազատագրման ակունքներուն։ Շուրջ 25 տարի ողջ Հայաստանի եւ Արցախի մեջ կատարված է մեր թիմադրության խորհրդանիշները ոչնչացնելու քաղաքականություն։ Ամեն ինչը սկսավ Շուշիի հատուկ նշանակության ջոկատի քունթի գազմալուծումեն։ Այսօրվա այս արարքի ինձկի հիշեցն է ադրբեջանական Փանագի Գոմե ջուղայի քերեսմանադան խաչքարերու ոչնչացումը։ Այս հանցակործները հիմա ազատ կշրջին Երևանի մեջ։ Տեսախցիկները կարող էին նկարահանել այս տեսարանը, ով է մեղավոր այս իրավիճակի համար։ Նախակար Մենակ Աբրահամյանը ավել ցուցած է, հիշեցնենք, որ Երևանի մեջ բղձած են Լեոնիդաս Կալթյանի հուշարձանը, փաստի առիթով հարուցված է քրեական կորց, ոստիկանության կենտրոնական բաժինի քրեական հետախույզները ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումներու արդյունքին բարձած են արարքը կատարողի ինքնությունը, Երևանի Մաշտոցի Բողոդայի բնակիչ 58-ամյա դղամարդը Պերման ենթարկված է ոստիկանության կենտրոնական բաժին և խոստովանական ցուցմունք տված, անձերբակալված է։ Արցախի Հանրապետության ներկայիս իրավաքաղաքական գարքավիճակը ձևավորված է համաժողովրդական կամքի արդահայտությամբ, 3 հանրաքվեներու անոնց արդյունքին ընդունված սահմանադրության ազդեցությամբ և հայության բոլոր հատվածներու միջև նախընթաց տարիներու հաստատված համազգային համաձայնության ճանապարհով։ Արցախահայությունը քաջ կդիտակցի խաղաղության քինը։ Արցախի պետականությունը եւ պատմական հայրենիքի մեջ ազատ եւ անկախ ապրելու իրավունքը բացարձակ արժեքներ են եւ անոնց մեն նույնիսկ պատերազմի սպառնալիքը չի կարող մեզ յետ պահել։ Հայաստան-Ադրբեջան խաղաղության օրակարգով Արցախ-Ադրբեջանին բռնակցելու ցանկացած բանակցային կորձընթացն ինքնին, ինչպես նաեւ անգե փխող փաստաթուղթը ստորագրելը կդաբալվի ոչ միայն Արցախի պետականությունը, այլ եւ Արցախահայության իր պատմական հայրենիքի մեջ ապրելու անկախտելի իրավունքը։ Ամբողջական հայտարարությունը հասանելի է մեր գայքին։ Կոստանդնուպոլիսի հայկական դպրոցը վանդալիզմի ենթարկված է, դպրոցի թուրերուն սվաստիկական խաչ նկարած են, վանդալիզմի գործողություն ապրիլի 17-ին Սուրբ Զադիկի և ապրիլի 24-ին հայերու թեմիրակորձված ցեղասպանության դարելիցի նախապատրաստութեն են առած։ Հիշեցնենք, որ նույն դպրոցը հակահայկական հարձակման ենթարկված էր 2016 թվականի նոյեմբերին, երբ պատերուն կրություններ հայտնված է, «Քիշերմը մենք հանգարց կհայտնվինք Ղարաբաղ»։ Նաև 2016-ին հայկական ջեմարանի բադերը այլանդակված էին հակահայկական գրաֆիտիներով։ Բադին գրած են գեցե թուրքական ռասան և դանչել հայերուն քրությունները։ Ամերիկա Միացյալ Նահանգներու պետ դեպարտամենտի խոսնակ Նեդ Փրայսը պատասխանելով լրագրողներու հարցին ջեբազրույցի ընթացքին հայտարարեց. «Մենք կշարունակենք հավատարի մնալ հարավային Կովկասի տարածաշրջանին մեջ խաղաղ, ժողովրդավարական և Փարքավաճ Աբաքայի խթանման մեր հանձնարությանը, և ինչպես գիտեք, Բեդկարդուղար Բլինքենի հաղորդակրություններեն, մենք ողջունած ենք Հայաստանի վարչապետ Փաշինյանի և Ադրբեջանի նախագահ Ալիևի հանդիպումը ապրիլի 6-ին Բրյուսելի մեջ, ներառյալ թերական առաջընթացը խաղաղ բանակցություններ նախապատրաստելու և սահմանազատելու հարցերով երկկողմ հանձնաժողովը ստեղծելու հարցերուն»։ Բեդկարդուղարը վերահաստատած է, որ Միացյալ Նահանգները պատրաստ է ներգրավել բանակցություններուն երկկողմ ձևաչափով և համախոհ գործընկերներու հետ, այդ թիվին ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահի թերին օգնելու երկիրներուն երկարաժամկետ և համաբարփակ խաղաղության հասնելու հարցով, ասաց է Բեդկարդուղարության ներկայացուցիչը։
Իբադաստան այս հայդարարության Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանը գխնդրել Ned Price-ին հաշվի առնել Բարոն Բայդենի հայերու թե միրակորձված ցեղասպանության ճանաչումը, որը կներառեն նաև 1920 թվականի Շուշիի մեջ Ադրբեջանի իշխանությունների կողմէ իրականացված չարթերը։ Արևմտյան Հայաստանի Մալաթիա նահանգին մեջ օդի ջերմաստիճանը նվազած է մինչև 5-6 աստիճան, առաջացնելով ծիրանի ձարերու ցրդահարություն։ Ցրդահարությունը մեկ գիշերվա ընթացքին ոչնչացուցած է գյուղացիներու ապրուստի միջոց համարվող ծիրանի փերքը։ Երկրի մեջ վերջին օրերուն օդիցած ջերմաստիճանը շատ շրջաններու մեջ վնասած է գյուղատնտեսությունը։ Հիշեցնենք, որ Մալաթիան Արևմտյան Հայաստանի ամենաշատ ծիրան արդատրող նահանգն է, շատերը այն անվանած են ծիրանի հայրենիք։ Հայաստանը աշխարհի հնագույն քաղաքագրթություններեն մեկն է, որը ունի ավելի քան 10,000 դարվա պատմություն, եւ անոր ժողովուրդը հայկական լեռնաշխարհի բնիկն են, որը գտնվին Արևմտյան Հայաստանի մեջ, հիմնվելով բազմաթիվ հնագիտական քդաձոներու, հնագույն ցերակներու եւ քիդական հետազոտություններու վրա, հայկական լեռնաշխարհը այդ քաղաքականության օրանն է։ Արցախի շրջանը, ինչպես եւ Նախիջևանը եղած է պատմական Հայաստանի մեկ մասը։ Հայկական Արցախ անվանումը որոշ աղբյուրներ նշած են առաջացած է ցախփարեն, որը հին հայրենի մեջ կնշանակե անդար, քանի որ Արցախի մեջ կան բազմաթիվ անդարներ։ Հայերեն Նախիջևան փարը կնշանակե իջնելու վայր, նկատի ունենալով Նոյան դաբանի իջնելը հարագից Արարատլերեն։ Այսօրվա համար նախատեսած էինք այս քանը, հաջորդին թեզի կներկայացնենք ով հայոց քաչերը ստեղծագործությունը։ Հայոց քաչեր խմբեր կազմեցեք, Kaçanlanı git, okuçan ase, Aradı sürce, zimbor merutur, Kalkı çanapar, nade biz azur. Aradı sürce, zimbor merutur, Kalkı çanapar, nade biz azur. Ay badan ile, deşlük sarzlecek, Yerpek bir vahvek, Դեսալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։